Կադրային փոփոխություններ Նինոց Մինդայի քաղաքապետարանում։ Փետրվարի 1-ին Նինոց Մինդայի քաղաքապետարանում տեղի ունեցավ կադրային փոփոխություններ։ Ժիրայ Շայբեկյանը նշանակվեց քաղաքապետարանի վերահսկողության ծառայության պետի պաշտոնում, իսկ Արթուր Շիրինյանը քաղաքապետարանի ներքին աուդիտի վարչության պետի պաշտոնում։ Ներքին աուդիտի և տեսչական ծառայության պետի պաշտոնը դեռ թափուր է։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանում հայտարարվել էր ներքին մրցույթ, ներքին աուդիտի հարցերով բաժնի պետի թափուր տեղի համար։ Մրցույթի արդյունքում ուրեմն արդյունքներով այդ թափուր տեղում նշանակվել է Արթուր Շիրինյանը և վերահսկողության ծառայության պետի պաշտոնին հորիզոնտալ կերպով տեղափոխվել է Ժիրայ Շաբեկյանը։ Բնականաբար ներքին աուդիտի ծառայության պետի պաշտոնը դերևս թափուր է և հայտարարվելու է մրցույթ համապատասխան սամված օրենսդրությամբ սամված պայմաններում, որպեսզի արդյունքում կարողանանք ևս այդ թափուր տեղում մրցույթի արդյունքներով նշանակել համապատասխան հավակնորդի։ Աուդիտը, ինչպես գիտեք, դա համապատասխան կառուցվածքային միավոր է քաղաքապետարանում, որը ունի իր կանոնադրությունը սամված կերպով և կանոնադրությամբ սամված են ղեկավարի իրավասությունները, իրավունքները, պարտականությունները, գործնեության ոլորտը և կանոնադրությամբ սամված իրենց իրավասության և իրավազրության շրջանակներում ղեկավարը ձեռնամուխ է լինելու իր իրավունքների և պաշտոնական ծառայողական գործնեության ուրեմն կատարմանը։ Իսկ վերահսկողության ծառայությունը ևս կառուցվածքային միավոր է, որը ունի սահմանված որոշակի գործնեության ոլորտ, որը նույնպես արտացոլված է կանոնադրության մեջ և կանոնադրությամբ սահմանված իրավունքների, պարտականությունների, իրավազորության շրջանակներում ևս տվյալ կառուցվածքային միավորի ղեկավարը հետամուտ է լինելու և ձեռնամուխ է լինելու իր ծառայողական պարտականությունների կատարմանը։ Ժիրայ Շայբեկյանի խոսքերով իրենց ծառայությունը վերահսկելու է քաղաքապետարանի բոլոր շինարարական և վերականգնողական աշխատանքները, ինչպես նաև գյուղատնտեսական և ոչ գյուղատնտեսական հողերի անօրինական օգտագործումը։ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի վերահսկողության ծառայության նպատակն է վերահսկել Նինոս Մինդայի մունիցիպալիտետի գյուղատնտեսական և ոչ գյուղատնտեսական հողերի անօրինական օգտագործումը։ Նինոս Մինդայի մունիցիպալիտետում ենթակառուցվածքային ծրագրերի իրականացման մաքսիմալ վերահսկումը։ Մեր ծառայության նպատակն է այս տարվա Նինոս Մինդայի մունիցիպալիտետում կատարվող ենթակառուցվածքային նախագծերի մաքսիմալ իրականացմանը, ինչպիսի որպեսզի որ մունիցիպալիտետի կողմից հատկացված յուրաքանչյուր լումը հասնի մեր իր նպատակին և բնակչությունը գոյ մնա Նինոս Մինդայի մունիցիպալիտետում կատարված շինարարական աշխատանքների որակից։ Ժիրայ Շայբեկյանն ավարտել է Երևանի պետական համալսարանի ֆինանսավարկային բաժինը, 2 տարի սովորել է Երևանի տարածաշրջանային Կովկասյան ակադեմիայում։ Նա աշխատել է Լիբերտի բանկում, սկզբում որպես օպերատոր, իսկ վերջին տարիներին որպես բանկի ղեկավար։ 2022 թվականին աշխատել է քաղաքապետարանում որպես ներքին աուդիտի և տեսչության բաժնի պետ։ Այսօր պատրաստ է աշխատելու հանուն շրջանի բարեկեցությանը։